ես նոր էի մտնում քաղաքականություն, գիտեի, որ կլինեն սուր քննադատություններ եւ նույնիսկ վիրավորանքներ նրա միտքն է։ Վերջին շրջանը թերևս նրա համար այդքան էլ հարթ չի ընթանում, չնայած դրան նա չի ընկրկում եւ հավատարիմ է մնում իր նշանավանին՝ միշտ գնալ առաջ։ Այս ամենի մասին եւ ոչ միայն կխոսենք քիչ անց։ Բարև ձեզ, Տիկին Հովանիսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդման հրավերը։ Ձեզ եւս շնորհակալություն։ Սա քաղաքական հաղորդում չէ, եւ մենք չենք խոսելու քաղաքականությունից։ Փորձելու ենք խոսել քաղաքականության ընթացքում մարդկային հոգեբանության մասին, թե ինչ էր կատարվում հատկապես վերջին շրջանում։ Բայց նախքան այդ ես ուզում եմ այսպեսի մի փոքրիկ հիշեցում անել ձեր հարցազրույցներից։ Տարիներ առաջ, եթե չեմ սխալվում, նույնիսկ 2013 թվականներ, այսպեսի մի միտք էի ասել, երբ ձեզ հարցրել էին, ինչը կարող է լինել ձեզ համար անդառնալի կորուստ, համարվել այդպեսի։ Դուք նշել եք, որ ցանկացած իրավիճակ մարդու համար է։ Ցանկացած իրավիճակից միշտ ելք կա։ Եվ նաև նշել եք, որ անդառնալի թերևս կարող է լինել հարազատի կորուստ։ Հիմա այս վերջին հատվածը ես ամենևին նկատի ունեմ, որ որևէ այդպես այդ առումով կորուստներ եք ունեցել, բայց կարծես թե հարթ չեր ընթացել։ Հետաքրքիր է այս իրավիճակը ինչպիսին էր ձեզ համար հոգեբանական տեսանկյունից։ Իրականում շատ բազմաշերտ հարց եք տալիս։ Ես հիշում եմ իմ այդ հարցազրույցը եւ հիշում եմ ինչ եմ նկատի ունեցել եւ ինչ հոգեվիճակում էի ասում դա։ Իրավացեք, եթե կրկին ետ դառնալիս լինեմ եւ եթե կրկին հիմա գնահատական տամ, անդառնալի իհարկե կարող եմ համարել հարազատի կորուստը եւ որքան էլ որ զուգադիպի, ես այս ժամանակահատվածում ֆիզիկական տեսանկյունից նաեւ ունեցել եմ ինչ շատ հարազատ մարդու անդառնալի կորուստ։ Բայց այս ժամանակահատվածում հոգեբանական տեսանկյունից բավական բարձ իրավիճակ է եղել, անկեղծ կլինեմ, եւ այդ ժամանակահատվածի իմ ելույթներից մեկում, մայիս ամսվա ելույթներից մեկում ես խոսում եի մարդկային հարաբերությունների ճգնաժամի մասին։ Ես չեմ ուզում թվալ այնքան միամիտ կամ պարզամիտ, որ չգիտեմ քաղաքականության մեջ ինչպես են մարդիկ փոխվում կամ ինչպես է շահը մարդկանց դարձնում այնպիսին, ինչպիսին պահանջում է ժամանակը, մարդիկ, իրավիճակը։ Բայց ես շարունակում եմ դավաճանության մասին եմ խոսքը տվել։ Ոչ այնքան դավաճանության, որքան, գիտեք, դավաճանությունը մի փոքր ավելի հարազատի եւ ավելի այլ բնույթի, այսպես ասենք, հոգեբանական ապրումի մասին է։ Ես ավելի շատ հիասթափության մասին եմ խոսում։ Հիասթափության մարդկային հարաբերություններից, հիասթափություն մարդկային որակներից, հիասթափություն այն իրավիճակից, որ անմնացորդ շարունակել եմ հավատալ այդուհանդերձ սկզբունքայնություն, բարոյականություն, հավատարմություն, նվիրվածություն եւ այլ նման եզրույթների, եւ ինքս միշտ փորձել եմ դրանք ոչ թե գնահատել որպես բարեր, այլ գնահատել որպես երևույթներ ու որպես արժեքներ, չափանիշներ, որոնք փորձել եմ թե ինքս ինձ համար դարձնել ուղենիշ, եւ թե փորձել եմ դրանցով գնահատել մարդկանց ու մարդկային որակները։ Տիկին Հովանեսյան, բայց արդյոք սկզբունքայնությունը երջանկացնում է միշտ։ Տեսեք, դուք այսօր է նշեցիք եւ առհասարակ միշտ նշում եք, որ ճանապարից հետ գնալ պարզապես չկա։ Բայց արդյոք այդ այնիչ կատարվեց ձեզ հետ, այնիչ կատարվեց ընդհանուր այդ օրերին, այն վերաբերմունքը, ձեզ երբեմն չէր ստիպում մտածել, որ իսկ միթե ինձ սա պետք է։ Գիտեք, այդ օրերին եւ ընդհանրապես առհասարակ մարդկանց պատում են տարբեր մտքեր։ Տարբեր իրավիճակներում, տարբեր հոգեբանական, այսպես մտորումների թող ու բոհում, եթե կարելի է այդպես ասել, շատ մտքեր են պատում։ Շատ նույնիսկ հակասական մտքեր են գալիս, բայց սկզբունքայնությունը ոչ թե համառություն է, ոչ թե պնդաճակատություն է, այլ սկզբունքայնությունը յուրաքանչյուր իրավիճակում արժեքների համեմատություն է եւ միշտ ամենագլխավոր արժեքն ընտրելու կարողություն։ Եվ ամենակարևորը, սկզբունքայնությունը որևէ այսպես կոչված ծանրակշիռ փաստարկով, ծանրակշիռը չակերտներում, հա, ծանրակշիռ փաստարկով ինքդ քեզ չխափելու ունակությունն է։ Որտեվ շատ հաճախ սկզբունքայնությունից հետ կանգնելու ճանապարհին մարդիկ ասում են, որ այսա այլ իրավիճակ է, իմ իրավիճակն այլ է, հանգամանքներն այլ են, փաստերն այլ են, եւ հետեւաբար այս իրավիճակում ես կարող եմ վարվել այնպես, ինչպես չի պահանջում սովորաբար այն սկզբունքայնությունը, որի մասին ես խոսել եմ։ Հեշտ է
գտնել փաստարկ եւ արդարացում, երբ ուզում ես անել այն, ինչ ավելի հեշտ է, ինչ ավելի ցանկալի է, ինչ ավելի գնահատելի է այդ պահին կամ ինչ ավելի պոպուլյար է, թույլ տվեք ես բառն օգտագործել, գտնել դրա համար արդարացում եւ մի անկյուն էսպես մղել, այսպես կոչված սկզբունքայնությունը, որն այնքան ծանր բեռ է։ Միթե ինձ այս ամենը պետք է։ Բարդ հարցադրում է տարբեր տեսանկյուններից։ Գուցե ոչ, բայց այնպես չի, որ տարբեր իրավիճակներում դու միշտ ընտրում ես որտեղ հայտնվել, ինչ հանգամանքներում հայտնվել, բայց եթե կա իրավիճակ, այդ իրավիճակին պահել քեզ այնպես, ինչպես պահանջում են քո իսկ սահմանած ուղենիշերը, պարտավոր ես։ Նվազագույնը, եթե դու քեզ համարում ես սկզբունքային մարդ, չկա այսօր երկրում կամ առհասարակ աշխարհում, ում էլ հարցնեք ինքն իրեն սկզբունքային համարում է թե ոչ, թերևս պատասխանը բոլորի դեպքում կլինի այո։ Այ թե որքանով են այդ այոնները համապատասխանում իրականությանը, իրավիճակներին, բարդ իրավիճակներից ելքեր փնտրելու կարողությանը ու արդյունքում արժանապատիվ այդ ամենից դուրս գալու կարողությանը, մնում է միայն դատել։ Վերցրեք անհատների, դատեք նրանց խոսքերը, այնուհետ գործերը, եզրակացությունները կանեք ինքներդ։ Ինչ է ստացում Տիկին Հովանեսյան, այսինքն դուք այն կարծիքի կրողն եք, որ սկզբունքային մարդիկ երբեք չեն կարող մտածել, որ իրենք սխալվել են։ Իհարկե կարող են։ Իհարկե կարող են։ Անսխալականությունը սկզբունքայնության հետ կապ չունի։ Սկզբունքայնությունը նշանակում է, միգուցե նկատի ունեմ, միգուցե հասկանեմ, որ սխալ սկզբունքներ են ընտրել իրենց համար, որ թեգրել են սխալ սկզբունքներ։ Նման բան չի կարող լինել ըստ ձեզ։ Իհարկե կարող է։ Բայց նայեք, ես շատ ընդհանուր եմ ուզում խոսել, հա, նախ եւ առաջ, որպեսզի չանձնավորեմ որևէ պարագայով, ոչ իմ եւ ոչ էլ մյուսների պարագայով։ Սկզբունքայնությունը նշանակում է ունենալ որոշակի արժեքային համակարգ։ Կարող ես որոշակի ժամանակահատվածում համարել, որ ինչ որ մեկի հարցում սխալվել ես, ինչ որ մի իրավիճակում սխալվել ես, կարող ես, անսխալական մարդիկ չկան, բայց երբ դու արժեքային համակարգի, նորից եմ կրկնում, երբ հասկացություններ ինչպիսիք են, բարոյական պահվածքը, հավատարմությունը, դժվար պահին թիմը չլքելու կարողությունը, սրանք ոչ թե մեկի նկատմամբ են, ինչ որ անձով պայմանավորված են, սրանք արժեքային համակարգի որոշակի բաղկացուցիչներ են, որոնք գլոբալ առումով ճիշտ են։ Կարող ես կոնկրետ իրավիճակում ինչ որ մի պահի այս կամ այն հարցում սխալվել, բայց գլոբալ առումով, եթե արժեքային համակարգը ճիշտ է դրված, եւ եթե դու այլ իրավիճակներում ընկալվել ես այդպիսին եւ մի այդպիսի իրավիճակում հանկարծ հայտնվում ես թիրախի դերում, դա դեռ չի նշանակում, որ դու սխալվել ես։ Ամենևին սկզբունքայնությունն ու պնդաճակատությունը բացարձակ այլ հարցեր են։ Ես նորից եմ կրկնում, սկզբունքայնությունը չի նշանակում ամեն գնով անել մի բան, որ բոլորը դեմ են, բայց դու ոչ, այ ես պետք է այսպես անեմ, որտեվ չգիտեմ, այսպես եմ համարում։ Մի այդպիսի իրավիճակներում շատ մեծ է սխալվելու հավանականությունը, բայց ես խոսում եմ այն մասին, երբ դու ընտրել ես արժեքային համակարգ։ Ի վերջո, չէ՞ որ դատարկ բառեր չեն դրանք, երբ դու ասում ես, որ չի կարելի նեղ պահի լքել մարդկանց։ Դա հիմա ինչ է նշանակում, կարող ես ինչ-որ մի հատ իրավիճակ նկարագրել քեզ համար, ասել, այ ես պահին կարող եմ լքել, որովհետև դա դառնում է սկզբունքայնություն, դա դառնում է սեփական, այսպես ասենք, կարող ես այդ պահին հայտնաբերել, որ հանկարծ դու սխալվում ես մինչ այդ պահը, բայց չէ որ այսպես ասենք կանցնի ինչ-որ ժամանակահատված ու ստիպված կլինես հետո յետադարձ հայացքով թե ինքդ քեզնից ամաչել եւ թե մյուսները կգնահատեն քեզ։ Հետաքրքիր բան ասացիք, նեղ պահի լքել ընկերներին, մարդկանց թիմին, իսկ այդ նեղ պահին ձեզ լքողներ եղան հենց անձնապես, խոսքը թիմի մասին չէ, այլ պարզապես մարդիկ, ովքեր մինչ այդ ձեր կողքին էին եւ դուք մտածում եք, որ միշտ ձեր կողքին պետք է լինեն, նման իրավիճակում հայտնվեցիք այդ շրջանում։ Բարեբախտաբար այնպիսի, այսպես ասենք, խոշոր հիասթափություն, որ ես մինչ այդ պահը համարեի, որ այդ անձը կամ անձինք ամեն պայմանում կլինեն իմ կողքին եւ հանկարծ պարզվեց, որ այդպես չէ, այդպիսի իրավիճակ, այսպես ասեմ, չի եղել։ Գուցե պատճառն այն է, որ ես տարիների ընթացքում սովորել եմ մարդկանցից չսպասել ու չակնկալել այն, ինչ իրենք ինձ չեն կարող տալ։ Ես յուրաքանչյուրից ակնկալում եմ քիչ թե շատ, այսպես ասենք, մի քիչ ավել, մի քիչ պակաս, հիմնականում այն, ինչ իրենք ունակ են տալ իրենց մարդկային էության, իրենց հատկանիշներին, իրենց որակներին համապատասխան։ Եվ ես տեսանկյունից եղել են իհարկե, այսպես
զարմանք ապրել եմ, հետո զարմացել եմ, որ ես զարմանում եմ, բայց ընդհանուր առմամբ այդպիսի խորը, այսպես ասենք, հիասթափություններ, այ որ դուք ինչպես դուք բնութագրեցիք, անձնական, ընկերական, այդպիսի մակարդակում չեն եղել։ Թերևս այս առումով ամենամեծ հիասթափությունը կյանքից այդ շրջանում այդ անդառնալի կորուստներ, որի մասին քիչ առաջ խոսեցիք, բայց ես հիշում եմ, որ այդ մասին դուք նաև բարձրաձայնել էիք ամբյոնից և կարծում եմ բոլորն էլ հիշում են այդ ձեր ելույթը, հայտնի ելույթը, երբ դուք նշում էիք, որ թաղման թափորը պարզապես չէր կարողանում տեղաշարժվել։ Ես չեմ ուզում խոսել այդ ճանապարհներ փակելու մասին, այդ առումով չենք խոսում, ամեն ինչ արդեն անցյալում է, և իրավիճակը փոխվել է արդեն նոր ժամանակաշրջանը, բայց այդ ժամանակ ես հիշում եմ, որ ձեր ձայնը դողում էր, կարծես թե հարցունքներ էլ կային, որոնք կարծում եմ բոլորը չէ, որ նկատեցին, սակայն ես հիշում եմ, որ մարդիկ կային, որ պարզապես չէին հավատում ձեր հարցունքներին, մարդիկ կային, որ ասում էին, որ ոչ, սա ընդամենը շոու է, սա ընդամենը մարդկանց վրա ազդեցություն թողնելու Գիտեք, ես այդ օրը որևէ մեկի վրա ազդեցություն թողնելու տպավորություն, անկեղծ ասած, ցանկություն, որևէ մեկի վրա տպավորություն կամ այդ ելույթով առավել ևս ազդեցություն ունենալու ցանկություն չունեի։ Ես իրականում այդ օրը արտահայտում էի, և գուցե քաղաքական գործչին այնքան էլ բնութագրական չէ լինել էմոցիոնալ այդպիսի վիճակում, բայց դահլիճում մթնոլորտն իրականում շատ ավելի լարված էր, քան գուցե հեռուստաէկրաններից այն կողմ, երբ մարդիկ հետևում էին այդ իրադարձություններին։ Ներողություն, բայց մի բան էլ ավելացնեմ, ձեզ տեսնել այդ վիճակում մի փոքր դժվար էր պատկերացնել։ Գուցե, գուցե իմ կերպարն այնպիսի չի եղել կամ չի, որ հնարավոր է ավատալ, բայց փաստը մնում է փաստ, դուք ճիշտ էիք նկատել, ես բավականին հուզված էի, պատճառը կրկին այդ օրը դահլիճում տիրող մթնոլորտն էր, և եթե հիշում եք, այդ նույն իմ ելույթում ես խոսում էի նաև մարդկային հարաբերությունների ճգնաժամի մասին, որովհետև ես այդ օրը դահլիճում տեսել եմ հայացքներ, տեսել եմ աչքեր, որոնք չէի ուզենա, անկեղծ ասած, և ուղղակի գործընկերների մասին եմ խոսում, փառք Աստծո, կարծես թե ինչ-որ առումով ճգնաժամը փորձ են կանում հաղթահարել, բայց այդուհանդերձ նստվածքը, ցավը, հիասթափությունը կար, իսկ այդ օրը ինձ մոտ այդ էմոցիոնալ ավելի լարված վիճակ էր գուցե, և իրականում, այո, ես հուզված էի, իսկ դա բացարձակ շոու չէր կարող լինել, որովհետև հարազատի կորստի մասին կներեք, մեղմ ասած չեմ պատկերացնում, որ ինչ-որ մեկը կարող է դահլիճում այդ մասին խոսել, նույնիսկ հետո մտածել եմ, իսկ ինչու ասացի, ես դա չէի էլ պլանավորել, որ պետք է ասա, ինչ-որ նշումներ էի արել, ելույթ չէի պատրաստվում ունենալ, շատ լավ հիշում եմ, թեև շատերը մտածում էին, որ դա էլ ինչ-որ ազդեցության գործիք էր, բայց իրականում ելույթ չէի պատրաստվում ունենալ, բայց դահլիճում այդ մթնոլորտը, որի շատ դրվագներ, առանցին նյուանսներ հեռուստադիտողներից այն կողմ էին, զուտ մարդկային առումով, ինչպես, ինչու, ում հետ ես այդ ժամանակահատվածում ինչ-որ նշումներ էի արել, մի մասը վիրավորանք էր, մի մասը ինչ-որ, չգիտեմ, անհամաձայնություն նաև, և այլն, և ընդամենը այդ էմոցիոնալ ազդեցության տակ ելույթը ստացվեց, և հետո ասում եմ, հետադարձ այդ գցելով մտածում էի, գուցե ինչու ասացի, իսկ հետո ոչ, չեմ ափսոսում, ես առհասարակ ոչ մի քայլի համար, որ արել եմ, աշխատում եմ, հետո ինքս էլ ինձ գնահատական տալով չափսոսալ, ես սովորաբար չարացների համար եմ ափսոսում, ոչ թե արած քայլերի, ես ընդհանրապես մտածում եմ ինքս ինձ վերլուծում, ինչու ստացվեց, հետո հասկացա, որ իրավիճակն այնպիսին էր, հոգեբանական, բայց դա ազնիվ էր, դա անկեղծ էր, և դա իմ այն հիմնական, այսպես ասենք, ինքս իմ առաջ կամ իմ ճիշտ լինելու այդ ելույթի հետ կապված, ոչ թե ելույթի բովանդակության, այլ ինքնին ելույթի և նրա առանձին տարերի հետ կապված, ինքս իմ առաջ նաև ազնիվ ու անկեղծ լինելու ապացույց էր։ Ձեր ձայնը պարզապես դողում էր, ինչը կարծում եմ պետք է որ ակնհայտ լիներ, բայց ինչևէ, իսկ երբ միայնակ էիք մնում, մենակ էիք մնում ինքներդ ձեզ հետ, արցունքներ չկային։ Եղել են տարբեր իրավիճակների հետ կապված, բայց գիտեք, դա արդեն ոչ հեռուստադիտողին ասելու, ոչ էլ ինչ-որ մեկից ինչ-որ վերաբերմունք ակնկալելու համար է, գիտեք, դա իմ ներսի էմոցիաներն են, որոնք մի պահ դուրս եկան, ոմանք հավատացին դրա անկեղծությանը, ոմանք ոչ, բայց անկեղծ ասած իմ նպատակը դա չէր, որ ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցեմ, հետևաբար
Ինչպես միշտ, ինչպես շատ դեպքերում յուրաքանչյուրը հասկանում է այն, ինչ ուզում է հասկանալ, տեսնում այն, ինչ ուզում է տեսնել եւ լսում այն, ինչ ուզում է լսել։ Սա ոսկե կանոն է, ոչ մեկ դա դեռ չի փոխել, այս նույն հարցազրույցից հետո կլինեն ամենատարբեր մեկնաբանություններ, ոմանք այստեղից կքաղեն այն, ինչ իրենց պետք է եւ կրկին ոչ մեկի ոչինչ չես ապացուցի, կյանքը շարունակվում է։ Իհարկե կյանքը շարունակվում է, բայց դուք արդեն երկրորդ անգամ օգտագործեցիք մարդկային հարաբերությունների ճգնաժամ արտահայտությունը եւ ասացիք, որ դալիճում տեսակ հայացքներ, որոնք չէիք ցանկանում տեսնել։ Բայց ես կարծում եմ, որ որքան էլ որ քաղաքականություն մտնելուց առաջ դուք նշում եք, որ այո, ես պատրաստ էի սուր քննադատությունների, այո, ես պատրաստ էի նաեւ լսել վիրավորանքներ։ Այնինչ կատարվեց վերջին շրջանում, դուք դրան կարծում եմ որպես կին պետք է որ պատրաստ չլինեք։ Ես որպես պետք է այսպես խոստովանություն անեմ, որպես ձեր նախկին ուսանող բավական ցավում էի, երբ տեսնում էի, որ մարդիկ պարզապես պատրում էին ձեր լուսանկարները, մարդիկ համացանցում հայհոյում են ձեզ։ Սա մի թեմա է, որը կարծում եմ բավական բարդ էր ձեզ համար։ Եվ այն մարդկանց համար նաև, ովքեր ձեզ շրջապատում են, ովքեր ձեզ սիրում են, և ինչ անել։ Գիտեք, նախաբանը շատ, այսպես ասեմ, ծանր էր, վերջին հարցը բավականին հեշտ տվեցիք, բայց ամենաբարդ հատվածը հենց այդ հարցի հետ կապված է։ Իրականում նախ շնորհակալություն, որ դուք էլ եղել եք ցավացողների թվում, պատրաստ լինել, պատրաստ չլինելու հետ կապված։ Կարծում եմ ոչ մեկը այստեղ իդեպ սեռային պատկանելությունը կապ չունի, որ այդքան շահարկում են միշտ։ Այո, բացարձակապես կապ չունի այս առումով պատկանելությունը, տղամարդ թե կին պատրաստ լինելու առումով որևէ մեկը նման վերաբերմունքի պատրաստ չէ։ Այո, քաղաքականության մեջ մտնողները շատ ավելի պիտի պատրաստ լինեն հանրային քննադատության, դա իրենց աշխատանքի որոշակի, այսպես ասենք, բաղկացուցիչ մասն է եւ որևէ մեկը դրանից զերծ չէ։ Իրավիճակն իր բնույթով աննախադեպ էր։ Եվ ցավալիորեն նաև հրահրվում էր այդ ամենը, որքան էլ որ, գիտեք, ես ոչ մեկի չեմ ուզում մեղադրանք հղեմ, գուցե այս հաղորդման ձևաչափն էլ դա չէ, բայց դա նաև հրահրվում էր, ցավում եմ, որ շատերը իրենց դժգոհությունը, վիրավորանքը, կարծիքն արտահայտելու եղանակ գտել էին ամենաստոր, ամենանվաստ տարբերակը եւ այդպիսի։ Դուք հետևում եք այդ ամենին, թե պարզապես այսպես փակել եք ձեզ։ Ոչ, ես աշխատում եմ չհետևել այդ ամենին, որովհետև նախ ինձ համար, գիտեք, ցավալի է, որ որևէ մեկը այս հասարակությունում, ի վերջո ես ապրում եմ այս հասարակության մեջ, ցավ եմ ապրում, որ անկախ նրանից, թե ինչպես են ինձ վերաբերում անձնապես կամ քաղաքական ուժին, որ ներկայացրել եմ կամ ներկայացնում եմ կամ նրա անցած ուղին, անկախ այդ ամենից կա մարդ, տղամարդիկ, երիտասարդ տղամարդիկ, ովքեր կնոջ նկատմամբ, այս դեպքում արդեն սեռային ձեր ասած հատվածը, հա, դնեմ, սեռ կնոջ նկատմամբ իրենց քաղաքական թեկուզ ատելությունը դրսևորում են անձնական որոշակի քայլերի անելու միջոցով կամ հայհոյելու միջոցով կամ, չգիտեմ, այլ ինչ-որ ավելի։ Թերևս դրանք քննադատություններ չէին, դրանք արդեն պիտակավորումներ են։ Ես դրա համար եմ հենց ասում, որ եթե քաղաքական տեսանկյունից քաղաքական պատասխանատվության տիրույթում է այդ ամենը, ես ամենադաժան քննադատության իրականում պատրաստ եղել եմ եւ պատրաստ եմ, բայց երբ քաղաքական քննադատությունը դառնում է անձնական պիտակավորման, վիրավորանքների ու թիրախավորման ընդամենը, այսպես ասենք, հարթակ տվյալ դեպքում, սա արդեն նույնիսկ չգիտես ինչպես վերաբերես։ Ես կոնկրետ իմ դեպքում այդ մարդկանց նույնիսկ ըմբռնումով էլ չէ, գիտեք, շատ լավ, դա էլ իրենց ուղին է, թող իրենք քննադատեն իրենց կամ այդպես իրենց, այսպես ասենք, այդ ընտրած ուղուն վերաբերմունք հայտնեն իրենց ընտանիքի անդամները, եթե ինքը համարում է կամ այդ անձինք համարում են, որ իրենք իրենց ընտանիքի անդամների նկատմամբ կարող են նույնը անել, որանալով որ մարդիկ այո ունեն ընտանիքի անդամներ, ընկերներ, որոնք ուղղակի նայում են, ուզում են որոշակի քայլ անեն, հետո ասում են քաղաքականությունը եւ այլն, այս այնպես ինչպես ես եմ տարբեր հիմա էմոցիաների մասին խոսում, այնպես էլ այդ մտքերը եւ իրականում դրան հակազդելու, այսպես ասենք, միջոցները պահի ազդեցության տակ տարբեր են լինում։ Բայց միթե այդքան հեշտությամբ ասել եք, շատ լավ, ոչինչ։ Իհարկե, դա, գիտեք, հեշտությամբ չեմ ասել, որևէ մեկի դա հեշտությամբ չի տրվում։ Ես երբեք երեսպաշտ չեմ եղել, դու եւ դուք էլ ինձ ճանաչելով գիտեք, որ
ինձ համար կարևոր է անկեղծությունը, նվազագույնը ես փորձում եմ չկեղծել, ոչ դա հեշտ չէ, բայց մի քանի ուրեմն այսպես գործոններ կան, երբ դու սկսում ես դրանք համադրել, հասկանում ես, որ այդ մարդիկ դրանով իրենք իրենց ավելի վնաս են տալիս, քան քեզ, որովհետև ի վերջո կարծիքը, այն կարծիքը, որը ինձ համար կարևոր է, ձևավորում են այն մարդիկ, ում ես ճանաչում եմ, ում ես գնահատում եմ եւ ովքեր ինձ թեկուզ ամենասուր քննադատության առարկա են կարող են դարձնել, բայց այդ մարդիկ իրենց դեմքով ուղիղ առանց վիրավորանքի ու առանց հայհոյանքի ասում են այն, ինչ ուզում են ասել։ Այս դեպքում որևէ խնդիր չկա։ Մնացած դեպքերում ես սովորել եմ։ Բայց չէ՞ որ ապրում եք այդ հասարակության մեջ։ Այո, բայց դա հասարակության մեծ մասը չէ։ Դա հասարակության մեծ մասը չէ, նվազագույնը։ Բայց մի մասը կազմում, ինչը քիչ չէ։ Գիտեք, այդուհանդերձ ինչն էլ, ինչքան էլ դա քիչ չէ կամ քիչ է, դա մի տոկոս է, որ գիտեք, փաստ է։ Կան մարդիկ փաստորեն, որոնք գտնում են, որ հայհոյանքը դա հրաշալի եղանակ է արտահայտելու սեփական էմոցիաները։ Ինչպիսի էմոցիաներ, ինչպիսի չստացված ապրումներ եւ այլն, որոնք նրանք արտահայտում են այդ եղանակով, դա իրենց խնդիրն է։ Բայց ես չեմ կարող թույլ տալ իմ ներդաշնակության, հոգևոր ներդաշնակության, իմ ընկերական շրջապատում ներդաշնակության, իմ ընտանիքում ներդաշնակության տիրույթ ներխուժել մարդկանց, ովքեր այնտեղ անելիք չունեն։ Եվ ես փակել եմ այդ դռները։ Եվ որևէ մեկը չի կարող մուտք գործել այնտեղ, որտեղ ես ինձ ներդաշնակ եմ զգում, որտեղ ես ինձ սիրված եմ զգում, գնահատված եմ զգում։ Ցավում եմ, որ կա այդպիսի մարդիկ կան, բայց դա միայն իմ մասին չէ, դա ինչ գիտեք, որ բազմաթիվ այլ մարդկանց մասին է, եւ սա մի շրջան է, որը գուցե մենք հաղթահարենք։ Այ հասարակությամբ, այ ձեր մտածողության տեր կամ այլ անձինք, ովքեր համարում են, որ հայհոյանքը մշակույթ դարձնելը ամենավտանգավորն է հանրության համար, իգական սեռի ներկայացուցիչների համար, որևէ հանրային դիսկուրսում երևացող կնոջ համար, այ այդ մարդկանց շնորհիվ մենք պետք է կարողանանք հաղթահարել։ Հակառակ դեպքում մենք կունենանք հասարակություն, որտեղ թիրախ կլինեն միայն կանայք, այլ տղամարդիկ էլ սովորեն իրենց կարելի է հայհոյել մոտավորապես այսպիսի մտածողությամբ։ Ես կարծում եմ, որ հայհոյեր, լուսանկարներ պատրել ինչ է եղավ նաև ձեր դեպքում, պետք չէ անկախ քաղաքական հայացքներից եւ հատկապես կանանց դեպքում թույլ տվեք այնուամենայնիվ խտրականություն անել։ Ինչևէ, բայց տեսեք, դուք ասում եք փակել էի եւ չեմ թողնում ներս որևէ մեկին։ Բայց նրանք միևնույն է բավական համառ էին եւ ստացվում է, որ նույնիսկ դուք ինքներդ եք խոստովանել, որ սպառնալիքներ էին հնչում եւ արդեն ձեր ընտանիքի անդամների հանդեպ նույնիսկ ոստիկանություն էիք դիմել, հաղորդում էիք տվել եւ եթե չեմ ասում, նույն անձից էր եղել սպառնալիքները։ Եվացիք։ Ստացվում է, որ արդեն նաև նրանք ձեր ընտանիքում են, պայմանականորեն ասենք։ Ոչ, նրանք ընտանիքում չեն։ Եթե նրանք փորձում են ներխուժել այդ ներդաշնակության տիրույթ, ապա ես ձեռնարկում եմ որոշակի միջոցառումներ, բայց այդուհանդերձ այդ տիրույթում իրենք անելիք չունեն։ Եվ դուք նաև նշել եք, որ ժամանակը ամեն ինչ իր տեղը կգցի։ Այսօր էլ եք այդ կարծիքին։ Միանշանակ։ Ամենազոր ժամանակը երևույթները, մարդկանց հարաբերությունները, ամեն ինչ ճիշտ դասավորում է ճիշտ հերթականությամբ յուրաքանչյուրն իր տեղում, յուրաքանչյուրի գնահատականը իր, այսպես ասենք, իրեն համապատասխան։ Վստահ եղեք, որ որևէ իրավիճակում, որում դա չի նշանակում, որ ինչ-որ մի պահ կլինի, որ այն մարդիկ, ովքեր գիտեք, քննադատության թիրախ էին, հետո չեն լինի էլ քննադատության թիրախ։ Ես խոսում եմ այն մասին, որ ժամանակը ցույց կտա իրականում քաղաքականության մեջ, ընկերական հարաբերություններում, անձնական հարաբերություններում, առհասարակ մարդկային հարաբերությունների ամենատարբեր հարթություններում, սկզբունքային, բարոյական եւ ճիշտ պահվածքը գնահատելի է, թե ոչ, որ իրավիճակում ով է ճիշտ եղել, իսկ ով սխալ։ Ժամանակը ձեր վերքերը կբուժի։ Ես վերքեր չունեմ, որոնք այս իրավիճակում առաջացել են, որ պետք է բուժի։ Ես ունեմ ապրացի աստափություններ,
որոնք կդառնան պատմություն։ Ես ունեմ որոշակի, գիտեք, անարդար քննադատության թիրախ դառնալու զգացում, որը ժամանակի ընթացքում իր տեղը այսպես կդրվի, արդեն, ինչպես ասում են, Աստծուն Աստծուն, կայսրինը կայսրին, այսինքն արդար քննադատությունը եւ անարդար քննադատությունը կտարանջատվեն ժամանակի ընթացքում։ Եվ ես ունեմ այդուհանդերձ մնայուն մարդիկ, մնայուն արժեքներ ու մնայուն սկզբունքներ, որոնք ժամանակի ընթացքում կշարունակեն մնալ մնայուն։ Շնորհակալ եմ այս զրույցի համար, շնորհակալ եմ այսչափ անկեղծանալու համար եւ վստահության համար։ Ձեզ եւս շնորհակալություն հետաքրքիր հարցադրումների եւ հնարավորության համար բացատրելու այն, ինչ էկրանից այս կողմ է։ Շնորհակալ եմ։ Եվ վերջում նկարահանման աջակցելու համար շնորհակալություն եմ հայտնում Արամի 42 կոտորակ 1 հասցեմ գործող Ժամպոլ Էքզիստենցիալ սրճարանին։ Դիմահարդերման եւ վարսարդերման համար շնորհակալություն Տինա Թևոսյան Բյութի ցենտրին, Հասցե Բաղրամյան 85։ Հագուստը տրամադրելու համար շնորհակալություն Նալբանդյան 41 կոտորակ 1 հասցեմ գործող Օլիմպիա խանութ սրահին։ Կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավորն է asekose.am կայքը։ Հաղորդման գործընկեր Ժամպոլ Էքզիստենցիալ սրճարան։